Պարոն Պապոյան, ռուսական կողմը փաստացի իր դիրքորոշումը հայտնեց երկաթուղիների կոնսենսիոն կառավարման հետ կապված բացասական առումով, ասաց, որ սա կարծես միայն Հայաստանի, հա, դիրքորոշում է, թեև հայկական կողմը ասում է, որ այնպես ենք անելու, որ թե Ռուսաստանի, թե մեր այսպես, հա, համատեղ որոշման գանք։ Հիմա սրա հետ կապված ոնց եք հետագան պատկերացնում Ռուսաստանի այս դիրքորոշումը հայտնի հաշվի առնելով ու երկաթուղիների հետ կապված։ Ու մեկ հարց էլ մենք պարբերաբար այսպես պաշտոնական մակարդակով լսում ենք, որ Ադրբեջանից ներկրվել է բենզին կամ իր տարածքով ցորեն։ Լավ, չկա այնպիսի ապրանք, որ այսպես հակառակ լինի, այսինքն Հայաստանից գնա Ադրբեջան, այսինքն այս միակողմանի տնտեսական գործընթացը։ Տեսեք, Ադրբեջանի տարածք, ադրբեջանական ծագման մեկ կամ երկու արտադրանք է եկել Հայաստան։ Այսինքն դա բենզինն է եղել եւ դիզելային վառելիքը, այլ ապրանք չկա։ Իսկ Ադրբեջանի տարածքով գրեթե ամեն օր մի բան գալիս է։ Այսինքն, օրինակ, սուպերմարկետների ցանցերից մեկը, Նոր Զովքը, Ադրբեջանի տարածքով դիմել է, որ բերի սպիտակաձավար, ենթադրենք։ Մեկ ուրիշ կազմակերպություն դիմել է, որ բերի քարածուխ ռուսական, մյուսը պարբերաբար բերում է հացահատիկ, այն մյուսը պարբերաբար արդեն բերում է բան, պարարտանյութ, սելիտրա, հա, այսինքն այս պրոցեսը, այն ինչ որ Ադրբեջանի տարածքով գալիս է, այդտեղ այնքան ապրանք է ամեն օր, նու ամեն օր չէ, բայց պարբերաբար այնքան է գալիս, որ ինքը շատ սովորական երևույթ է արդեն դարձել։ Եվ ինչպես ասում են, ես օրինակ կորցրել եմ արդեն հաշիվը, ապրանքատեսակների ցանկը եւ այլն։ Ադրբեջանը կասի, այս ապրանքը ուզում է ձեզանից Ինչ կա այդպիսի ապրանք, կոնկրետ հայտ եղել է եւ կոնկրետ հետաքրքրություն է եղել բանի փայլաթիթեղի նկատմամբ եւ կոնկրետ կոդի փայլաթիթեղի համար ադրբեջանական կողմը խնդրել է կոնկրետ գին եւ մեր արտադրողը տվել է։ Այսինքն ամենա երկար բանակցությունը որ գնացել է, այսինքն ցանկերը փոխանակվելուց հետո, դա եղել է, որ այ այսինչ հաստության փայլաթիթեղը մեզ հետաքրքրում է։ Կարող եք ասել ինչ ծավալով, ինչ ժամանակում եւ ինչ գին կարող եք տալ։ Մեր արտադրողը ծավալը, գինը, այսինքն այն ինչ որ օրինակ այսքան ժամանակում կարող եմ տալ այս ծավալի, այդ որակի արտադրանք։ Տվել է։ Դեռ պատասխան չենք ստացել։ Այսինքն այստեղ մյուս կողմից, որ բանակցությունները գնացել են առաջ եւ եկել ենք քիչ թե շատ, այսպես ասած, հետաքրքրության, դա կոնկրետ արդեն ասացի փայլաթիթեղի դեպքում է։ Օ, հիմա չեմ կարող ասել։ Ինչ նկատի ունեք երկար։ Դե պետք է աշխատեն, գիտեք, հիմա ոչ մի բան էլ հեշտ չի եղել ու ոչ մի բան էլ, որ գնում ես առաջին անգամ խոսում ես, բանակցում ես, ես չեմ հիշում, որ լինի այո, այսինքն ու բոլոր երկրների հետ, մենակ Ռուսաստանի հետ չէ, իսկ պետք է աշխատես, բանակցես եւ ի վերջո դրա արդյունքում գանք մեզ համար ընդունելի կամ մեզ համար դրական լուծման։ Պարոն Պապոյան, Ռուսաստանը ապրիլի 1-ից սահմանափակում է բենզինի արտահանումը։ Սա ինչքանով կազդի մեր վրա, թե որ ԵԱՏՄ ենք, դա չի ազդելու։ Եթե ազդելու է, ինչպես է ազդելու։ Մեր վրա չի ազդելու դա, մենք ունենք այնտեղ որպես ԵԱՏՄ անդամ մեր քվոտաները եւ Հայաստան արտահանման վրա դա ազդեցություն չունի։ Իրականում մենք հիմա Ռուսաստանից քիչ ենք ներմուծում բենզին, այսինքն մեր բենզինը Ռուսաստանի մասնաբաժինը այս պահին քիչ է վերջին ամիսներին, ավելի շատ եվրոպական ծագման էր, մասամբ Ադրբեջանի, մասամբ իրանական, մասամբ նաև ռուսական, բայց այնուամենայնիվ նման խնդիր չկա, նույնիսկ այդ փոքր մասնաբաժնի դեպքում խնդիր չկա։